Երկու օր է արդեն Կապանի քաղաքապետարանի հարակից այգին սովորականից մարդաշատ էր, բայց երկնքի տակ հանդիսատեսի դատին էր հանձնվել Հովհաննես Թումանյանի մշակմամբ Սասունցի Դավիթ էպոսը։ Կազմակերպիչների խոսքով բավականին բարդ գործ են ընտրել։ Այնուամենայնիվ առաջնախաղը ստացվեց, տիկնիկային ներկայացումը հնարավորություն կունենան դիտելու նաև հանրապետության տարբեր քաղաքներում։ Երկնքի հանկարծ ողջույն մեծազոր սասմա հսկային, քուձենը հասավ աստուգահին, ու շուտով նա քեզ մի զավակ կտա, բայց լավ իմանաս լեռների արքա, որ օրը որ քեզ ժառանգ է տվել, էն օր կմեռնեք քուկինն էլ դու էլ։ Ու այս երջանիկ ավետման օրից, երբ 9 ամիս 9 ժամն անցավ, առյուծ մհերը զավակ ունեցավ, Դավիթ անվանեց իրեն Կորյունին, կանչեց իր ախպեր ձենով Օհանին, երկիրն ու որդին ավանդեց նրան, ու կինն էլ ինքն էլ այն օրը մեռան։ Ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի 1902 թվականին արված Դավիթ ճյուղի մշակումն է Սասունցի Դավիթ էպոսի առաջնախաղը, որը բեմականացրել ու Կապանցի հանդիսատեսի դատին է հանձնել տիկնիկ հասարակական կազմակերպությունը։ Քաղաքապետարանի հարակից այգին երկու օր է արդեն մարդաշատ է, առանց աչք թարթելու դիտում ու ընկնդրում էր անգամ ոչ տառաճանաչ հանդիսատեսը։ Նախաձեռնությունը տիկնիկին է, ստեղծագործության ընտրությունը ոչ պատահական։ Այդ մասին տեղակ ենք պահել մեր հովանավորին Կալուս Տունդեկյան հիմնադրամին, որը շատ հավանեց այդ գաղափարը, որովհետև այսօր այս կիսակռվային, կիսապատերազմային այս պայմաններում հիմա Սասունցի Դավիթը շատ անհրաժեշտ է ոգևորվելու մեր երիտասարդներին, երեխաներին, զինվորներին։ Տիկնիկային բեմադրության համար էպոսը բավականին դժվար է ու մատուցման առումով բարդ, ասում է հասարակական կազմակերպության նախագահը։ 3 ամսից շատ ժամանակ պահանջվեց, որ այն կյանքի կոչվի, իսկ ձայնագրությունները Գյումրու թատրոնի դերասաններին է, որպես առաջնախաղ դատելով թատերասերների դեմքից այն կարելի էր հաջողված համարել։ Վախ աշնակ տեսած լավ, թե տեսներ մի օր Սասուն, Սասնա սարեր մչամբերում։ Ահա որ դժվար, համ տեքստի իմաստով, որ մենակ գործողությունները քիչ է, դժվար է բեմադրելը, բացի դրանից ներգրավմանը 40 տիկնիկ է մասնակցում, 13 տիկնիկավար հազիվ են հասցնում 40 տիկնիկ է մասնակցում, շատ դժվար է, ասենք են ծախսել ենք բավականաչափ գումար, բայց չենք փոշմանել, որովհետև այս ներգրավումը հենց հիմիկվա այս ժամանակի բեմադրություն։ Տիկնիկավարները հասարակական կազմակերպությունից են, որից 9 հատուկ կարիքավորներ, ովքեր այս կերպ նաև աշխատանքի և զբաղվածության խնդիրներ են լուծում։ Սասունցի Դավիթ ներկայացումը նվիրված էր բանակի 22-ամյակին, թատերական խումբը հյուրախաղերով լինելու է հանրապետության տարբեր վայրերում, զորամասեր, մանկատներ, այն կցուցադրվի նաև մայրաքաղաքում։ Գնացեք, բադին գոզբադին, սուտին չարխադին, սասմաքարուհող տակնու վերարեք, իմ հողտը տարվան խարաճը բերեք։